մենք այս տարիների ընթացքում համոզվել ենք, որ նույն ջանքը պիտի անենք մեր ներքին խնայողությունները ներդրումների փոխակերպելու և համաշխարհային շուկաներում տրիլիոնների հասնող կապիտալը մեր ընկերություններին հասանելի դարձնելու առումով։ Եվ որոշ դեպքերում շատ ավելի հեշտ է միջազգային կապիտալը հասանելի դարձնել, որտեղ որոշակի տերմինաբանություն կա, հենց հասկանում ես, կարողանում ես այդ շուկաներում խաղալ, քան զարգացնել, ուրեմն համոզել, որ տեղական խնայողությունները հոսեն դեպի արդյունավետ ներդրումներ։ Եվ սովորելու գործընթացնել, կարծում եմ, ավելի արագ է լինում, երբ որ ունենում ես լավագույն չափանիշներ, և այդ լավագույն չափանիշներին հետևելով կարճացնում ես ճանապարհը հաջողության հասնելու։ Դրա համար այս ջանքը ուղված է, ռեյտինգը հիմնականում ուղված է, որպեսզի կարողանանք միջազգային և մեր տեղի խնայողությունները հասանելի դարձնել մեր ընկերություններին։ Հաջորդ սկզբունքը, որ մենք հիմա ուզում ենք որդեգրել միասին, դա նաև, որ պետք է ենթակառուցվածքների կամ ջանքերի առումով լավագույնը ներդնել, որովհետև դրանից օգուտները շատ ավելի մեծ են, քան ուղակի կծկտուր մասնակի լուծումներ տրամադրելը։ Շատերի մոտ տարբեր ինչ-որ միֆեր կան, ցածր կլինի, բարձր կլինի, կարևոր չի, կարևորը, որ գնահատական աստացում, հասկանում ես քո ռիսկը ինչքան է, կարողանում ես չափել ռիսկը, և եթե ինչ-որ մի բան դու կարողանում ես չափել, դա կարող ես բարելավել, արդեն դա դառնում է քո կառավարման առարկան։ Հակառակ դեպքում կարծրատիպերով, որ չգնան, որովհետև ռեյտինգս բարձր կլինի կամ ցածր կլինի եւ այլն, դրանով դու ընդամենը հետաձգում ես եւ ինքդ գործողություն չես անում բարելավելու, որպեսզի վաղը ավելի լավը լինի ռեյտինգը եւ այլն։ Եվ դա չի երաշխավորում, որ եթե 10 տարի սպասենք, ավելի լավ ռեյտինգ ալինելու կամ ավելի վատ ռեյտինգ ալինելու։ Դրա համար ինչքան շուտ սկսենք, այնքան հեշտ կլինի մեր հաղորդակցումը շուկաների հետ եւ մեր հաջողությունը ինքներս կկառուցենք այդ շուկաներում եւ ոչ թե կթողնենք, որ ասենք գնահատականները լինեն անկախ մեր կատարողականից։ Ինչու է միջազգային վարկանշավորումը կարևոր։ Ընկերությունների միջազգային վարկանիշն անհրաժեշտ է ներդրող ընկերություններին, այն ոչ միայն իր մեջ ամփոփում է ընկերության վարկարժանության գնահատումը առանձին վերցած ժամանակահատվածում, այլև ներառում է մշտադիտարկման պրոցես։ Ռեյտինգը մի անգամ շնորելով հետևում ենք ընկերության զարգացումներին, այդ մշտադիտարկումը երբեք չի ավարտվում տարիների ընթացքում, պապենքապահովում ընկերության հետ, ժամանակի ընթացքում ռեյտինգներն ակնհայտորեն կարող են փոխվել, վերվար տատանվել, ինչպես նաև կարող է կանխատեսում փոխվել դրականից բացասականի և հակառակը։ Սա մշտական գործընթաց է։ Այս պրոցեսում ես կցանկանայի շեշտել մեր տրամաբանության վրա։ Հաճախ մենք հարցնում ենք, ինչու մեր ռեյտինգն այսպիսին և ոչ այնպիսին։ Մենք ուզում ենք տեսնել, ինչ հնարավորություն կորպորատիվ կառավարում և կառուցված ունի ընկերությունը, որից հետո նայում ենք երկրի ռիսկը, շահագործման միջավայրը, սեկտորի սպեցիֆիկան, վերլուծում ենք մրցակցային վիճակը, դրամի շարժը, կապիտալի լծակավորումը, ֆինանսական կանխատեսումները և այլն։ Ռեյտինգի շատ կարևոր մասը մեր հանդիպումը, քննարկումը, մեր վերլուծականքը գալիս է ղեկավարության հետ հանդիպելու հենց իրենց գործունեության վայրում։ Նրանք ողջ աշխատանքային օրն են լինում այնտեղ, և դուք բավական ժամանակ ունեք ամեն ինչ հանգամանալից ներկայացնելու, համոզելու, որ ձեր ֆինանսական մոդելը ողջամիտ ու առողջ է։ Կարծում եմ, ընկալումները շուկայում խիստ կարևոր են, եթե կա ռեյտինգ ստացած ընկերություն, ապա քննարկումն ավելի հեշտ է լինում, իսկ գործարքը արագ։ Կարելի ասել, գործարքի ժամանակը կիսվում է, այն նաև օգնում է պատշաճ շրջահայացության տեսանկյունից։ Ընկալումները կարևոր են, իսկ ռեյտինգն այդ ընկալումների մի մասն է կազմում, սակայն կարևոր է նաև ճիշտ համադրումներ անել, չհամեմատել խնձորը նարինջի հետ, իսկ բանանը վարունգի։ Բարձր եկամտաբերություն չի նշանակում, որ պարտատոմսը թանկ է, եթե դուք աճում եք որպես ընկերություն, ուզում եք, որ կապիտալի կառուցվածքը կուռ լինի, սա ուրիշ գործիք է, որ օգնում է ձեզ աճել այլ կետ։ Սա կարող է խոսել նաև այն մասին, որ ընկերությունը ճիշտ ուղի է բռնել։ Ինչ վերաբերում է վարկանշավորման համար ֆինանսապես օժանդակելու հարցին, ապա հեշտ չէ գտնել նվիրատու, ով ֆիչին գումար կտա։ Պոտենցիալի առումով իհարկե տեղ կա, սակայն սա դժվար վաճառվող առաջարկ է։